Բարև, եթերում Էպիկենտրոն լրատվականի սոցիալ հավելվածն է, ես Արմինե Ավետիսյանն եմ։ Աղքատներ, արտագաղթ, մուրացիքներ, հանրությանը հուզող բողոքներ եւ երկրի ղեկավարության գնահատական։ Անցնող շաբաթվա սոցիալական անցուդարձը առաջարկվող տեսանյութում։ Թանկացել է ավտոմեքենաների գազալիցքավորման գինը։ Եթե գազալցակայաններում 1 խորանարդ մետր գազը առժեր միջինը 190 դրամ, ապա այսօր նոր գինը 200 դրամ է եղել։ Սպասվում է, որ գինը նորից կբարձրանա։ Լուրը հուզել է վարորդներին, որոնք պատրաստ են փողոց դուրս գալ եւ բողոքի ցույց անել։ Էկոնոմիկայի նախարարն է անդրադարձել խնդրին, նշելով, որ տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովը վերահսկում է վիճակը եւ խստագույնս կպատժի անհարկի թանկացնողներին եւ չարաշահումներ թույլ տվողներին։ Կառավարության դեկտեմբերի 11-ի նիստը հաստատել է Արմավիրի եւ Արագածոտնի մարզերի 2015-18 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերը։ Տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարը նշել է, որ նախատեսում են խթանել մարզերի համաչափ զարգացումը, բարելավել բնակչության կենսամակարդակը, բարենպաստ պայմաններ ստեղծել ՓՄԾ զարգացման համար։ Գիտական եւ գիտատեխնիկական գործունեության պետական ծրագրերում եւ թեմաներում ընդգրկված գիտաշխատողներին գիտական աստիճանի համար սահմանված ավելավճարները 2015 թվականի հունվարի 1-ից կբարձրացվեն, որոշել է կառավարությունը։ Գիտությունների դոկտորներին հատկացվող 20,000 դրամ ավելավճարը կսահմանվի 50,000 դրամ, գիտությունների տեխնատուներին 10,000-ի փոխարեն 25,000 դրամ։ Ակնկալվում է, որ գիտական աստիճանի համար ավելավճարի ավելացումը հնարավորություն կընձեռի պետական բյուջեի հաշվին իրականացվող գիտական եւ գիտատեխնիկական գործունեության պետական ծրագրերում և թեմաներում ընդգրկված գիտական աստիճան ունեցող գիտաշխատողների աշխատավարձը տարանջատել այդ ծրագրերի և թեմաների համար 1 հաստիկի համար հատկացվող միջին հաշվարկային աշխատավարձից։ Նախագծի ընդունումը կբարելավի գիտական աշխատողների սոցիալական պայմանները։ 2014 թվականի դեկտեմբերի կենսաթոշակները կփոխանցվեն 2015 թվականի հունվարի 3-ից 5-ը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը նշել է, որ թեպետ հունվարի առաջին 10-օրյակը ոչ աշխատանքային է, այնուամենայնիվ թոշակառուները ստիպված չեն լինի սպասել մինչև հունվարի 12-ը։ Մենք կենսաթոշակների փոխանցումը կկազմակերպենք հունվարի 3-ին, 4-ին եւ 5-ին, որպեսզի մեր թոշակառուներին անհարմարություն չպատճառենք։ Ոչ աշխատանքային օրերը տարած քաղաքացիների համար կենսաթոշակը ստանալու խոչընդոտ չպետք է հանդիսանան, նշել է նախարարը։ Պարզվում է, մեր երկրի ամենասովաս բնակիչներն ապրում են Արմավիրում, Գեղարքունիքում եւ Մայրաքաղաք Երևանում։ Հայտարարել է ազգային վիճակագրական ծառայությունը։ Սպառողական զամբյուղի պարենային հավաքածուի համաձայն նվազագույն օրական նորման կազմում է մոտ 2000 կիլոկալորիա։ Այս ցուցանիշից ցածր նշանակում է սով, օրգանիզմի քայքայում եւ այլ հետևանքներ։ Երկրում օրական նորմայի գերազանցում գրանցվել է միայն երկու մարզում՝ Վայոց Ձորում եւ Լոռիում։ Ես փախստական կին եմ։ 89 թվին վերջին օգոստոսին մենք եկել ենք Բայստունն ընկարել այս փողոցի վրա, բայց այնտեղ տունը չենք վաճառել, չենք հասցրել։ Իմ ամուսինը չի ցանկացել ասլա գլոբալը հետ են փոխել են տուն, ամեն ինչ թողել են, այնտեղ եկել են։ Հայաստանի քաղաքացի ենք, պասպորտներ ենք անել։ Ես չեմ ուզում այդքան ցածրացած լինեմ։ Պապաս չի ուզել ասել այս պետությունը ինչի հիմա եկել ենք, մենք մեզնով ոտի կանգնենք, չենք ուզում պետությունից ոչ մի բան։ Այդքան շատ փախստական եկա, չուզեց ինքը։ Դրա համար չուզեց, ասես ոչ մի ինձ օգնություն բան պետք չէ, ես ինքս կաշխատեմ, բայց թե հիմնականը Լուիզան եւ Մարիան Մարիև Դուստրեն նման ոչ միայն արտաքինով, այլ բնավորությամբ անգամ ճակատագրով։ Երկուսն էլ ցգտել են սեփական ուժերով կայանալ, ստեղծել իրենց բաստակն ու ապրել սեփական քրտինքով։ Մեծ տան եմ ապրել, ամեն հարմարությունով շատ մեծ տան։ Չէի պատկերացնում, որ մարդիկ փոքր տան կարող են ապրել։ Դե սպասում ենք, որ էսի ժամանակա, որ երեխեք քեսա կմեծանան, մենք էլ տուն կստանանք, աշխատում ենք, բայց հիվանդությունը հաղթեց։ Մարիայի ընտանիքը երկար տարիներ է բնակվում Երևանի հանրակացարանի մի փոքրիկ սենյակում։ Սկզբում չեն դժգոհել, հարմարվել են կենցաղին ու հավատացել ապագայի վառ երազին։ 3 տարի առաջ, սակայն դժբախտ պատահարը սայլակին է գամել կնոջը։ Աշխատանքից կտրելով, տունուտեղ ստեղծելու ձգտումը խորտակելով։ Գրեթե միշտ աշխատած կնոջ համար հիմա դժվար է փակվել 4 սպատի մեջ ու սպասել։ Սպասել, թե երբ գործազրկության բարձր ցուցանիշ ունեցող Հայաստանում ամուսինը աշխատանք կգտնի ու գոնե տունը կպահի։ Որ աշխատում եմ, դե որ լինում աշխատանք, շինարության որ այն աշխատում, 30,000 թոշակի ես եմ ստանում։ Դա 3 ամսին բավարարում է ապրել նորմալ սնվել գոյատեղը։ Չեմ կարող ասեն, դե հիմա ես չեմ ասենք, խանութ չեմ գնում, չի գիտեմ։ Չի բավարարում, անընդհատ դեղության մեջ են լինում, բայց ինչ արած, դե մենակ ուսանոն դե կամանալը չի։
ասենք դեղեր չի օգտագործում, բայց ես այս մի տարվա մեջ անընդհատ բուժում եմ, անընդհատ կարմիր խաչ եմ պարկել, դիպարկել, ես մի տարի հերթագրված եմ, ես չեմ կարաց է պարկել հիվանդության պատճառով, հիմա անընդհատ դեղեր եմ օգտագործում, հա իհարկե չի երիկում, անընդհատ բժշկի դեղեր, սերսկումներ, այդ մենակ թոշակը չի երիկում հիմա, բայց միջև ես տարի ասենք հերիքում էր, ասենք ես քանի տարի որ թոշակ էի ստանում, էլ ինչ-որ տեղ օգնություն էր այդ թոշակը, բայց հիմա այդ թոշակը անգամ իմ դեղերին չի հերիքում։ Հիվանդանոց դեղ ու ուսանող աղջկա ուսման բարձ, Մարիայի ընտանիքին հուզող խնդիրներն են։ Կինը էլ չի խոսում սննդի մասին, այս ընտանիքում այն կարծես թե երկրորդ պլան է մղված։ Երկրորդ պլանում է բնականոն սնվելը, իսկ բնականոն ապրելու համար մարդու նորական պետք է սպիտակուց, ածխաջուր, ճարպ, հանքային աղ և ջուր, մոտ 2300 կիլոկալորիա։ Մասնագիտական այս հաշվարկը վերցրել են ազգային վիճակագրական ծառայության աշխատակիցներն ու փորձել պարզել, թե Հայաստանում ով է հետևում իր սննդակարգին ու արդյոք մենք բավարար ենք ուտում։ Պարզվել է, որ երկրի ամենասովաս բնակիչներ Արմավիրի և Գեղաքունիքի մարզում են և Երևանում են ապրում։ Երկրում օրական նորմայի գերազանցում գրանցվել է միայն երկու մարզերում՝ Վայոցձորում և Լոռիում։ Այդ չափումները այդքան ստույգ չեն, ոսկերչական ճշգրտությամբ չեն, ինչպես նշված էր, որ Երևանի կամ Լոռու կամ ասենք Վայոցձորի մարզերի միջև տարբերությունը այդքան էական լինի։ Բայց այստեղ կա որոշակի իմաստ կա, ասեմ ինչ առումով։ Սովորաբար մեծ քաղաքներում բնակչությունը ավելի շատ ծախսեր է անում տրանսպորտի համար, կոմունալ ծախսեր անում, հագուստի համար, ուսման բարձր տալի, քան ասենք մարզերում։ Ինչ որտեղ հասկանալի է, որ մարզի բնակչությունը միգուցե ավելի շատ հնարավորություն ունի սննդի վրա ծախսել, քան քաղաքի բնակչությունը։ Այդ դեպքում ինչպես են կարողացել հաշվել, թե որ մարզում են սոված, որ մարզում կուրտ։ Օրինակ, սոված Արմավիրը գյուղատնտեսության ոլորտի առաջատարներից է։ Նախորդ տարվա տվյալներով գյուղատնտեսական առումով այդ բարեբեր մարզը զբաղեցրել է երրորդ տեղը բնակչության մեկ շնչին ընկնող գյուղատնտեսական ապրանքների համախառն ծավալով։ Իսկ Շիրակի մարզը արդեն երկար տարիներ է համարվում է ամենաաղքատը։ Կան մարզեր, որտեղ գյուղատնտեսությունը զարգացած է, եւ իրենք սննդի հարցը լուծում են ոչ թե հիմնական, ոչ թե խանութից գնելով, այլ պարզապես իրենց կամ տնամերձից, կամ հողամասից որ ունեն, այսինքն որոշ չափով իրենք իրենց ապահովում են սննդով։ Եվ այդ առումով էլ հասկանալի է, որ կարող հատկապես ասենք Լոռին ու Վայոցձորն էին բարվող, չգիտեմ ինչ է այդպես ստացվել, բայց կան մարզեր, որտեղ ասենք Արարատյան կամ Արմավիրը որ ցածր է, հիմնականում բանջարաբոստանային կուլտուրաներ են այնտեղ մշակում, իսկ կան մարզեր, որտեղ ասենք անասնաբուծություն կա, նրանց կալորիականությունը ավելի բարձր է։ Սա գալիս է նրանից, թե ինչ հիմնականում ինչ սննդ են իրանք օգտագործում, դա հիմնականում ասենք բույսերա, բանջարեղենա, միրգա, թե նաև մսային սննդ, այն մսայինը հասկանալի է, որ ավելի բարձր կալորիականություն ունի։ Սոցիոլոգ Գևորգ Պողոսյանը խորհուրդ է տալիս չհիմնվել վիճակագրական ծառայության թվերի ու տվյալների վրա, դրանք ոչ միշտ են իրականությանը մոտ։ Սոցիալական բազմաթիվ հարցեր ու օրեցօր սրվող ծայր աղքատության մեջ ապրող մարդիկ։ Մենք շարունակելու ենք մեր ողջերած ուղին, շարունակելու ենք շորջել Հայաստանով մեկ ու ներկայացնել երկրի իրական պատկերը։ Եթերում Սոցիոլուրներ, հաղորդում մեծամասնության համար։ Կհանդիպենք հաջորդ հինգշաբթին։